Ռուսաստանի պաշտպանության նախարարության խոսնակ Իգոր Կոնաշենկովը մեղադրել է բրիտանական նավատորմին Ուկրաինային օգնելու համար անօթաչու թռչող սարքով Սևծովյան նավատորմի ռազմական նավերի եւ Ղրիմի Սևաստոպոլ նավահանգստում քաղաքացիական նավերի վրա հարձակում իրականացնելու մեջ։ Կոնաշենկովը նույն բրիտանական ստորաբաժանմանը մեղադրել է նաեւ սեպտեմբերին Բալթիկ զովում Հյուսիսային հոսք 1 եւ Հյուսիսային հոսք 2 խողովակաշարերի ահաբեկչական գործողության պլանավորման, ապահովման եւ իրականացման մեջ։ Ռուսաստանը դադարեցրել է իր մասնակցությունը ուկրաինական նավահանգիստների ցածահատիկի արտահանման համաձայնագրին, որն անհրաժեշտ է համաշխարհային պարենային անվտանգության համար։ Որոշումն ընդունվել է այն բանից հետո, երբ Մոսկվան դատապարտել է Ղրիմում իր նավերի վրա հարձակումը եւ դրա համար մեղադրել է Ուկրաինային եւ Միացյալ Թագավորությանը։ Բրազիլիայի նորընտիր նախագահ Լուիս Ինասիո Լուլա դա Սիլվան նախագահական ընտրությունների երկրորդ փուլում հաղթելուց հետո ասել է, որ երկիրը խաղաղության եւ միասնության կարիք ունի։ Այն վերադարձել է միջազգային հարթակ։ Նրա կողմնակիցները փողոցներ են դուրս եկել երկրի մի քանի քաղաքներում նշելու Արմենիայի նախկին ղեկավարի հաղթանակը։ Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի նախագահներ Ջո Բայդենը եւ Էմանուել Մակրոնը շնորհավորել են Լուիս Ինասիո Լուլա դա Սիլվային հաղթանակի համար։ Հարավային Կորեայի նախագահ Յուն Սուկ Յոլը Կիրակի օրն այցելել է մայրաքաղաք Սեուլի հայտնի Իտաևոն թաղամաս, որտեղ Հելոունի տոնակատարությունների ժամանակ տեղի ունեցած զանգվածային հրմշտոցի հետևանքով զոհվել է ավելի քան 153 մարդ, ևս 3757 մարդ անհայտ կորած է համարվում։ Հաղորդվում է, որ մահացածների ավելի քան 90% ինքնությունն արդեն պարզվել է։ Միաժամանակ մոտ 10 անձի ինքնություն պարզել չի հաջողվում, քանի որ նրանցից մի քանիսը 17 տարեկանից փոքր են, չունեն ազգային ինքնության փաստաթուղթ։ Վերջին տվյալներով հրմշտոցի զոհ է դարձել 153 մարդ, ևս 82-ը վիրավորվել։ Զոհվածների թվում կան 22 օտարերկրյա քաղաքացիներ 13 երկրից, անհայտ անձանց թվում ևս կան օտարերկրացիներ։ Սոմալիի մայրաքաղաք Մոգադիշոյում Պողոտայի մեջ տեղում երկու ականապատ մեքենաների պայթյունի հետևանքով զոհվել է առնվազն 100 մարդ, վիրավորվել է ևս 300-ը։ Նախագահ Հասան Շեյխ Մուհամմուդը խոստացել է շարունակել պայքարը մեկընդմիշտ ահաբեկչական Աշ-Շաբաբ խմբավորման դեմ պայքարելու համար։ Մահացածների և վիրավորների թիվն այնքան մեծ է, որ բժիշկները մտավախություն ունեն, թե շատ վիրավորներ կմահանան հիվանդանոցային կենտրոնների միջանցքներում։ Երկրի նախագահը բնակչությանը կոչ է արել լքել ապստամբների կողմից վերահսկվող տարածքները, քանի որ այդ տարածքներն այդ խմբավորման դեմ պայքարի ժամանակ այս անգամ արդեն կհայտնվեն կառավարության թիրախում։ Ֆիլիպիններում սողանքներ են առաջացել արևադարձային նալգայի փոթորկի պատճառով, որը խլել է 72 մարդու կյանք ամբողջ երկրում, ևս 33 մարդ վիրավորվել է, 17-ը համարվում է անհետ կորած։ Երկրում հորդարատանձրևների եւ ուժեղ քամիների հետևանքով տասնյակ հազարավոր մարդիկ լքել են իրենց տները։ Նալգայեն այս տարի Ֆիլիպիններին հարվածած երկրորդ ամենավտանգավոր ցիկլոնն է, որից ամենաշատը տուժել է Մագուինդանաո նահանգը։ Հնդկաստանի Մորվի քաղաքում կամրջի փլուսման հետևանքով առնվազն 60 մարդ է զոհվել, ավելի քան 100-ը համարվում են անհետ կորած, ավելի քան 80-ին հաջողվել է փրկվել։ Կամրջը փլուզվել է, երբ դրա վրա եղել է շուրջ 500 մարդ։ Վարչապետ Նանենդրա Մոդին Գուջարաթում հայտարարել է վթարի հետևանքով զոհվածների և տուժածների ընտանիքներին փոխհատուցում տրամադրելու մասին։ Հաղորդվում է, որ այդ կախովի կամուրջը հանրության համար վերաբացվել էր այս շաբաթ, ամիսներ շարունակ տևած վերանորոգումից հետո։ Աշխարհի ամենաերկար վարդատար գնացքը, որն ունի մոտ 2 կիլոմետր երկարությամբ 100 միացված վագոններ, պատտվել է շվեցարական ալպերի հիասքանչ տեսարաններով։ Հաղորդվում է, որ Շվեցարիայի հայտնի երկաթուղային համակարգի 175-ամյակի նվիրված միջոցառման ժամանակ գործարկված այդ գնացքը գերազանցել է ամենաերկար վարդատար գնացքի համաշխարհային ռեկորդը։